Ես կարծում եմ, որ միշտ մեծ է գայթակղությունը օրենքները հարմարեցնել պահի դրության, դա նոր բան չի, միջնադարյան Անգլիայից սկսած, և վտանգը նրա մեջ է, որ երբ որ կտրում ես ամբողջ անտառը և սկսում են քամիներ փչել, չգիտես թե որ ծառի հետևը պահկվես։ Մի կարևոր արձանագրում այս բանավեճի փուլից։ Պարոն Փաշինյանը հենց նոր ասաց, ով պետք է լինի ընդդիմություն հաջորդ խորհրդանում, և դա հանրապետականն է, որտեվ այն պահից, երբ որ ձեզ չի ցանկությունը այն, որ հանրապետականը չլինի, իհարկե, բայց ինչը պարոն Փաշինյանն է որոշում, չգիտեք, ում նստացնել է, ում չնստացնել է, հանրապետականը չպետք է ապրեք, հենց այդ ձեր որոշումով, հենց այդ ձեր որոշումով դուք բացատրում եք ժողովրդին, ինչի պետք է լինի հանրապետականը, այն ինչ որ ձեզ ցավացնում է, անհարմարությունն է պատճառում, ձեզ անհրաժեշտ է, առանց դրա դուք կորցնելու եք իրականության զգացումը շատ արագ։ Ես շատ պարզ ճշմարտություն կա։ Ինձ ամենահարմար ընդդիմությունը հանրապետականն է, որովհետև քանի դեռ հանրապետականը ընդդիմությունը հաստատ երբեք իշխանապողություն տեղի չի ունենա։ Հանրապետականի ընդդիմադիր լինելը երաշխիքն է, եթե հանրապետականը ընդդիմություն ունեմ, առաջիկա 100 տարում մեր կառավարությունը սիրելի ընտրողներ, դուք հասկացաք, որ ձեր ձայնը լսելի դարձնող միակ ուժը կարա լինի հանրապետական կուսակցությունը։ Բոլոր մնացածը նույն բանն են ասելու, ինչ որ ասում է պարոն Փաշինյանը։ Ես հեղափոխության ամենամեծ էֆեկտն է, որ հանրապետականը ուղի եթերում աղերսում է մարդկանց, ասում է, օր ջան, մենք մենակ կարանք ձեզ ներկայացնենք, 20 տարի ներկայացնեիք, ներկայացրել ենք շատ ավելի պատվով, քան դուք ես 6 ամիսը պարոն Փաշինյանը, շատ ավելի պատվով ենք ներկայացրել, մեզ ոնե քարտուղարուիներ չեն պատասխանել մայրաքաղաքներից, մեր այդ նախագահներ են խոսել, ինչ են խոսել, մամուլի քարտուղարներ են խոսում, դուք խմբագրի մակարդակի չեք դուրս գալիս, ներողություն, չի խոսել, դուք ոչ մի ձայնի իրավունք չեք ունեցել, ներողություն, գնացել եք, նստել եք, ձեզ ասել են, ասել եք, եղավ շեփ թողել եք, պարոն Փաշինյան, ես սխալվեք, դեն չանեք, դեն չանեք, այս փաստաթղթավորը ձեր օգնականներն են բերել, որոնք ձեզ միշտ խախտում են, դուք պարզապես խախտում եք, երկար տարիներ օգնական եք եղել, հիմա սերտ պարոն Փաշինյան, խնդրում եմ, էլի դուք պարզապես խախտում եք քաղաքի կանոնները, եկեք Thank you.